Ֆակտոր TV-ն շարունակում է ուղիղ հեռարձակումը, այս պահին տաղավարում հյուրընկալել ենք իրավապաշտպան Արթուր Սաքունցին, պարոն Սաքուն, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար, թերևս պատմական իրադարձությանն էինք ականատես լինում, երբ հանրապետական խմբակցության ներկայացուցիչները 20 տարի իշխանության լինելուց հետո Նիկոլ Փաշինյանին հարցեր էին հղում ընդդիմադիրների ինտոնացիայով, այս հարցու պատասխանից ինչ ուշագրավ հարցեր ու պատասխաններ եք առանձնացրել։ Ճիշտ եք նկատում, որ հանրապետական խմբակցությունը ըստ էության հանդես էր գալիս ընդդիմության դիրքերից եւ կարծես թե այդ հարցերը ուղղված էր մի մարդու, որը արդեն վարչապետ է, այսինքն դա կարծես կառավարության հարց ու պատասխանի, ինչ որ մի վիճակ լիներ եւ մյուս կողմից էլ անհեթեթությունը կայանում է նրանում, որ հարց են տալիս այնպիսի հարցեր են բարձրացնում, որոնց պատասխանները իրենք առնվազն պետք է 20 տարի տրված լինեին, այսինքն իրենց չարած այդ բոլոր խնդիրները համ ընդունում են, որը չէին ընդունում բառացիորեն 1 ամիս առաջ, եւ միաժամանակ այդ խնդիրները ճանաչում են, որ գոյություն ունեն, եւ այդ խնդիրների լուծումը պահանջում են մի մարդուց, որը դեռևս չունի այդ ուրեմն լծակները։ Մի շարք ուշագրավ հանգամանքներ հարցերի հետ կապված, որը կարծում եմ պետք է արձանագրենք։ Նախ առաջի հերթին իհարկե առավել ցավոտ հարցը դա քաղբանտարկյալների հարցն էր եւ Տիկին Արփինե Հովհաննիսյանը բացարձակապես ստում էր, երբ որ ինքը հողում էր կատարում 5000 կազմակերպությունների մասին։ Խնդիրը նա չէ, որ 5000 կազմակերպություններ չկան։ Խնդիրը կա նրանում է, որ այդ 5000 կազմակերպություններից ընդհանրապես մի քանի տասնյակն են, որոնք քաղաքական բանտարկյալներ են ճանաչել, ուրեմն եւ հստակ ներկայացրել, սա մեկ։ Այսինքն ոչ 5000-ն են բոլորն էլ քաղբանտարկյալների արկայության մասին կարծիք արտահայտել։ Երկրորդը ես չգիտեմ, թե ինչ իրավապաշտպան կազմակերպություններին նկատում եմ, երբ որ հայտարարում է, թե Սասնա ծառերին ճանաչել են քաղբանտարկյալ, ես որ առնվազն բազմիցս եւ հիմնադիր խորհրդանում ելույթի ժամանակ եւ նաեւ Ազատության հրապարակում ելույթի ժամանակ Սասնա ծառերին քաղբանտարկյալ չեմ ճանաչել այն պատճառով, որովհետև Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովի 1900 բանաձևով խոսքը գնում է կարծիքի արտահայտման հիմքով, ուրեմն հետապնդումներին կա այնտեղ մի կետ, որ եթե նույնիսկ քրեական հանցագործություն է կատարել, ապա ուրեմն այդ հիմքով, եթե նույնիսկ մարդը ճանաչվել է մեղավոր, ապա նույնիսկ ազատազրկման վայրում նրա նկատմամբ վերաբերմունքը նույնպես հանդիսանում է քաղաքական ուրեմն հետապնդման հիմք, այնպես որ ինքը ակնհայտորեն կեղծում էր, ակնհայտորեն իրողությունը չէր ասում։ Սա մեկ եւ մյուս հանգամանքը, որ իբր միջազգային իրավապաշտպան կազմակերպությունների կողմից չեն ճանաչվել քաղբանտարկյալներ, չկա Հայաստանի վերաբերյալ, դա նույնպես չի համապատասխանում իրականությանը։ Ես կարող եմ հստակ հղում կատարել Human Rights Watch կազմակերպության զեկույցներին Շանթ Հարությունյան եւ ընկերներին, որ քաղաքական հետապնդում կա հստակ Human Rights Watch-ի ուրեմն հայտարարությունը, որը վերաբերվում է Ժիրայր Սեֆիլյանին, Անդրեաս Ղուկասյանին, ուրեմն Գևորգ Սաֆարյանին, այնպես որ ուրեմն դա էլ չի համապատասխանում իրականությանը։ Ինչևէ, ես միանշանակ ողջունում եմ Նիկոլ Փաշինյանի այն մոտեցումը, որ պետք է իրապես համապատասխան ուրեմն քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները ներգրաված լինեն այդ քաղբանտարկյալների ցանկի ճշտմանը, որը ըստ էության մենք արդեն ունենք եւ որը բացակայում է նախորդ իշխանության օրոք, երբ որ ընդհանրապես քաղաքացիական հասարակության ոչ միայն հետ չէին աշխատում այդ քաղաքական հետապնդումների թեմայով, այլ նաեւ ընդհանրապես շղթում էին։ Իսկ հիմա ասում են քաղբանտարկյալներ կան, սա շատ տարօրինակ է։ Հաջորդը ԵԱՏՄ ուրեմն հապկի հետ կապված։ Ուրեմն բազմիցս է նշվել, որ ուրեմն եւ Նիկոլ Փաշինյանը նշեց, որ իրենք հենց կոնկրետ ինքը ժամանակին դեմ է քվեարկել Եվրասիական տնտեսական միության Հայաստանի անդամագրմանը։ Ասեն, որ ընդհանրապես չի կարող նշվել մի որևէ փաստ, որ ասենք թե Նիկոլ Փաշինյանի կողմից բարձրացված լինի հապկից Հայաստանի Հանրապետության դուրս գալու հարցը, չնայած անընդհատ չգիտես ինչու միավորում էին, ասենք թե միացնում էին ԵԱՏՄ եւ հապկը, այն դեպքում, երբ որ նույնիսկ երկրում չկա։ Եվ հստակ է, որ մի կարևոր հանգամանք կա, որը կարծում եմ այս քննարկման ժամանակ ուշադրություն չդարձրեց։ Հանրապետական խմբակցությունն այդպես էլ չհասկացավ մի բան, որ
Հայաստանի Հանրապետությունում քաղաքական ճգնաժամի հիմնական պատճառը դա ժողովրդի, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վստահությունը չունեցող իշխանությունն էր։ Այդ իշխանության արկայությունը, որի կողմից ամենալավագույն, ճշմարտացի լուծումներն են առաջարկելու պարագայում նա հնարավոր չի իրականացնել, այսինքն այստեղ ճգնաժամի բնությունը անվստահության ուրեմն մակարդակն է, եւ այդ առումով, երբ որ իրենք հարցեր են բարձրացնում, ապա պետք է մի պահ իրենց հարց տան, թե բայց ովքեր են հարց տվողները։ Եվ վերջնաշով հենց հարց տվողներն են հասցել այն ճգնաժամին, երբ որ իրենց նկատմամբ որպես իշխանություն իրենք կորցրել են վստահությունը քաղաքացիների, չէ՞։ Եվ հիմա ակնհայտորեն տեսնելով այդ վստահության արկայությունը Նիկոլ Փաշինյան եւ նա թիմի նկատմամբ փորձում են իրենց չլուծված հարցերի, լուծումը տեսնել միանգամից։ Իդեպ շատ հետաքրքիր մի բան էր, որ հարցադրումները ուղղված էին ավելի շատ իբր թե Նիկոլ Փաշինյանին խոցելի տեղերը բացահայտելու եւ ցույց տալու դեպքում, բայց սեփական խոցելի ուրեմն խնդիրները եւ տարիներով չլուծված խնդիրներին անդրադարձ չկա։ Մասնավորապես հարց չբացասեց կոռուպցիայի դեմ պայքարի։ Այսինքն իրենք ընդունում են, որ կոռուպցիայի դեմ պայքար է, թե գտնում են, որ Նիկոլ Փաշինյանը կոռուպցիայի դեմ չի պայքարելու։ Հարց չեն բացասնում անպատժելիության, ուրեմն համակարգային անպատժելիության ուրեմն գոյությունը։ Դրանք գտնում են, որ ուրեմն այդ խնդիրը ուրեմն գոյություն չունի, թե գտնում են, որ այդ խնդրով պետք է Նիկոլ Փաշինյանը չզբաղվի։ Անարդարությունը, սոցիալական անարդարությունը, աղքատությունը, որի պատճառը հենց իրենք են հանդիսանում, գտնում են, որ դրանցով չպետք է զբաղվի Նիկոլ Փաշինյանը, կամ եթե շատ էին մտահոգված պետության ճակատագրով, որը եւ այդ տեսակետից մտահոգված են արդյոք այդ պետության ճակատագրով Նիկոլ Փաշինյանը թիմի հետ կարող է զբաղվել թե չէ, սրանք են ֆունդամենտալ հարցերը։ Եվ մի կարևոր հանգամանք, որը ցավոք սրտի նույնպես չարձանագրվեց, հետեւյալն է, որ ճիշտ է Նիկոլ Փաշինյանը անդրադարձավ, որ սա զուտ ներհայաստանյան խնդիր է, այսինքն իսկ զուտ ներհայաստանյան խնդրի ուրեմն նշանակություն ունեցող խնդիրների լուծումները կոռուպցիան, ուրեմն քաղաքական հետապնդումների բացակայությունը, օրենքի արժեվ բոլորի հավասար պատասխանության սկզբունքը, առանց որի տնտեսական ազատությունների, որի մասին ինքը խոսեց, առանց եւ մի շարք այլ ուրեմն հարցեր, մասնավորապես նաեւ ոչ թե մասնավորապես, այս հիմնականը իշխանությունների տարանջատման սկզբունքի մասին ինքը հստակ է, ոչ թե այս հարցոպատասխանի ժամանակ, այլ միջ այդ էլ, որ ինքը չի պատրաստվում եւ վարչապետ եւ դատախազ եւ քննիչ լինելու եւ քրեակատվական հիմնարկի պետ լինելու։ Սրանք են հիմնարար խնդիրները, որոնց չլուծվածության հետևանքով Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը չունի ժողովրդի վստահությունը։ Իսկ եթե վստահությունը չունի, նման իշխանությունը խոցել է նաեւ արտաքին հարաբերություններում։ Հիմա իրենց խոցելիության վիճակում ձևավորված իշխանության չլուծված խնդիրներ, որոնք չէին էլ կարող լուծվել։ Փորձում են հիմա ասել, որ Նիկոլ Փաշինյանը դու ո՞նց ես լուծելու։ Նիկոլ Փաշինյանը հստակ դնում է հարցը։ Պետք է ձևավորվի եւ այս պահին դե ֆակտո ժողովրդի վստահությունը ունեցող ուրեմն ուժը եւ իշխանությունը պետք է դե յուրե ձևակերպվի։ Այդ պարագայում վստահեցնում եմ ձեզ, բոլոր հարցերը ԵՀՏՄ-ի, ՀԱՊԿ-ի, ԵՄ-ի, ԱՄՆ-ի Միացյալ Նահանգների բոլոր հարևանների հետ կլուծվեն եւ բոլորին այլ տրամաբանությամբ կլուծվեն, որովհետեւ դու դառնում ես միավոր։ Ինչի՞ ես միավոր դառնում, որովհետեւ միավոր ես դառնում, որովհետեւ քո բնակչությունը, քո ընտրողները, քո քաղաքացիները վստահում են քեզ եւ դու ունես քաղաքացիների վստահության քվեն, եւ դրա հիման վրա քո խոսքի ուժը, քո գործողությունների ուժը, ազդեցությունը բոլորին այլ իմաստուն, քան թե Սերժ Սարգսյանի կամ նույն հանրապետական այսպես կոչված դե յուրե մեծամասնության, որը դե փաստացի ըստ էության իրեն պահեց որպես փոքրամասնություն։ Եվ մի կարևոր հանգամանք, որը իհարկե հույս ունեմ, որ վաղը նույնպես կանդրադառնա, ուրեմն այն է, որ պետք է հիմա բոլոր քաղաքական կուսակցությունները, որոնք ներկայացված են ազգային ժողովում, լուծեն առաջնային մի կարևոր խնդիր։ Կատարեն անհրաժեշտ օրենսդրական փոփոխությունները եւ ինստիտուցիոնալ փոփոխությունները ապահովելու համար ազատ եւ արդար ընտրությունների անցկացումը։ Սա վերաբերյալ որևէ այլ կարծիք չի կարող լինել։ Այսինքն, եթե նրանք մտածում են, որ այսպիսի հարցադրումներով հանրային ուշադրությունից դուրս է մնալու, օրինակ եմալ,
տարածքային ռեյտինգային ցուցակներով ընտրության վերացումը այդ մեխանիզմի կենտրոնական դրական հանձնաժողովի վստահելի կազմի, հանրային վստահելի կազմի ձևավորումը, հանրային հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովի վստահելի կազմի ձևավորումը, որը առանց դրա որից է ուրեմն եւ ոստիկանության եւ ազգային անվտանգության ծառայության ուրեմն նախարարության կարգավիճակով վերականգնել եւ կառավարության կազմի մեջ մտցնել։ Այսինքն կան մի շատ կարեւոր ուրեմն փոփոխություններ, որոնք պետք է արվի, որպեսզի գնան ուրեմն արտահերթ ընտրությունների, պարլամենտական ընտրությունների։ Եթե այս ամենը չի արվելու ու հանրապետական կուսակցությունը իր կարծիքով նախահարցակ լինելով այնպիսի հարցեր է տալիս, որոնց դեռևս ժամանակը չէ, հա, եւ դա ընդհանրապես դրանց լուծելու համար անհրաժեշտ նախապայմանը լեգիտիմ իշխանությունն է ու մտածում են, որ այդ լեգիտիմ իշխանության ձևավորման համար առանց այդ փոփոխությունները կատարելու կփորձեն հանդես գալ որպես պետության արժեվ պատասխանատու, ապա չարաչար սխալվում են։ Ոչ, նրանք քվեարկելու են եւ պետք է ապահովեն ազատ եւ արդար ընտրությունների անցկացման համար անհրաժեշտ փոփոխությունները, նոր դրանից հետո այդ բոլոր հարցերը կունենան իրենց լուծումները։ Ինչու համար, որովհետեւ քաղաքական օրակարգը ոչ հանրապետական կուսակցությունը եւ ոչ էլ քաղաքացիական պայմանագիրն են ձևավորելու, այլ ինչպես Նիկոլ Փաշինյանն է նշում, քաղաքական օրակարգը մշակվելու է քննարկումների արդյունքում համերաշխություն ասածը իհարկե ոչ թե անպատժելիության խրախուսումն է, համերաշխությունն ասածը կայանում է նրանում մասնակցային գործընթացի ապահովումը, որից զրկված են եւ պարոն Բաբլոյան երբ որ ասում է դուք ամեն ինչ ունեիք հնարավորություն չէ ի վերջո ազատ հավաքներ եւ այլն, չարաչար սխալվում է, պարոն Բաբլոյանը ծպտուն անգամ չհանեց, երբ որ ոստիկանության կողմից հատուկ միջոցներ կիրառվեցին եւ 46 ուրեմն քաղաքացիներ, այդ թվում 6 ուրեմն ոստիկանության աշխատակիցներ ուրեմն վերքեր ստացան, հա, եւ բուժում էին։ Նաեւ նշում էր ժողովրդավարության արդյունք չէ, որ կարող է ազատ տեղին էր Նիկոլ Փաշինյանը նշում է, որ այդ ժողովրդավարությունը հաստատվել է ոչ թե իշխանության ջանքերով, այլ ի հակառակ իշխանության ջանքերի ժողովրդի եւ քաղաքացի եւ հատկապես երիտասարդության ջանքերով։ Այսինքն ազատությունները եւ իրավունքները դա ոչ Բաբլոյանի, հա, ոչ Նիկոլ Փաշինյանի, ոչ Սերժ Սարգսյանի, ոչ ձեր ուրեմն ցանկությամբ չէ։ Ազատությունը տրված են ի ծնե մարդկանց, հա, եւ մարդիկ, երբ որ կարողացան դա իրականացնել շնորհիվ Նիկոլ Փաշինյանի նախաձեռնության, ապա դա էր ժողովրդավարությունը։ Նույնիսկ կրկնում, որի դեմ ամեն ինչ իշխանությունը ամեն քայլ կատարեց եւ վերջո պարոն Բաբլոյանը ինչպես է խոսում կամ որևիցե հանրապետական կուսակցության խմբակցության ներկայացուցիչ ժողովրդավարության կամ չգիտեմ ինչ-որ իրավական պետության մասին եւ որ մինչ այժմ քրեական հետապնդումը զանգվածային անկարգությունների վերաբերյալ շարունակում է մնալ եւ Նիկոլ Փաշինյանը եւ Արարատ ուրեմն Միրզոյանը, Դավիթ Սանասարյանը, Արմեն Գրիգորյանը, շարժման շատ ակտիվիստներ ուրեմն դրանց նկատմամբ Լևոն Բարսեղյանը, բոլորի նկատմամբ դեռևս քրեական հետապնդումը կա։ Սա է ձեր մտածված ասենք թե ժողովրդավարության կամ իրավական պետության փաստի մասին։ Այն դեպքում երբ որ գլխավոր դատախազությունը անհապաղ պետք է հանդես գա որոշմամբ եւ դադարեցնի, հա, այդ քրեական խայտարակ հետապնդումը։ Այսինքն մի ձեռքով քրեական հետապնդման գործիքը կիրառել մարդկանց նկատմամբ, մյուս ձեռքով իբր հանդես գալ որպես ժողովրդավար, դա ուղղակի ծիծաղելի է, ես չասեմ ուղղակի ուրեմն անտրամաբանական է։ Իհարկե նույնիսկ կրկնում մեր առաջիկա ժամանակահատվածի հիմնական խնդիրը կայանում է իրապես այդ արդար եւ ազատ ընտրությունների կազմակերպումը, որի երաշխիքը կարող է լինել միայն ժողովրդի կողմից վստահությունը ունեցող իշխանությունը, ոչ հանրապետական կուսակցության ուրեմն կողմից գոյություն ունեցող թեկուզ պաշտոնակատարների ձևով իշխանությունը, որը վաղուց իր վստահությունը կորցրել է եւ որի հետևանքով է այս անվստահության հետևանքն է հանդիսանում այս քաղաքական ճգնաժամը։ Այսինքն քաղաքական ճգնաժամի հաղթահարման հիմքում ընկած է ժողովրդի կողմից ազատ եւ արդար ընտրությունների միջոցով ձևավորված եւ վստահություն ունեցող իշխանությունը, որի պարագայում արդեն, որի ձևավորման պարագայում վստահեցնում եմ ձեզ, թե ԵԱՏՄ, թե ԵՄ, թե ՀԱԲ, թե չգիտեմ մարդու իրավունքներ, թե կոռուպցիա եւ այլն, այս հարցերը կլուծվեն։ Իսկ մենք քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներից ի գիտություն Տիկին Արփինե Հովհաննիսյանի, որը հողում է կատարում 5000 կազմակերպությունների, բայց որոնք իրապես շատ լավ ինքը գիտի, որ
ուրեմն այդ 5000-ից հազիվ 100-ն են գործում եւ 100-ից մի մասն էլ դրանք հենց հանրապետական կուսակցության կողմից վերահսկվող հասարակական կազմակերպություններ, որոնք ծպտուն անգամ չեն հանի քաղաքական հետապնդումների կամ քաղաքապանտարկյալների վերաբերյալ, մենք ինքը շատ լավ գիտի մեզ, շատ լավ գիտի մեր մոտեցումները եւ այդ մասնագիտացված կազմակերպությունները եւ մեր տարիներով ուրեմն ուսումնասիրությունների, մոնիտորինգների, կոնկրետ քրեական գործերով, դատական գործերով, առաջարկությունների, հա, դրանց հիման վրա ձևավորած առաջարկությունների փաթեթը ունենք պատրաստի եւ պետք է ներկայացնենք եւ հույս չունենա, որ չենք ներկայացնելու, բայց հիմա հարց, իրենք ուզում են որպեսզի ստեղծվի այդպիսի պայմաններ, որպեսզի իրապես երկխոսության, բանավեճի, քննարկման բաց դաշտ լինի, որպեսզի մարդկանց ստեղծագործական այն կարողությունը, ձգտումը ապրել ազատ եւ արդար երկրում ապահովված լինի։ Այս պատասխանատվությունը իրենք միանշանակ ունեն։ Այնպես չէ, որ հիմա պետք է թիրախավորել Նիկոլ Փաշինյանին եւ մոռացության կամ անտեսության, հա, մոռացության տալ կամ անտեսել այն առաջնահերթ կարևոր խնդիրը, որ իրենք պարտավոր են անել, կատարել, եթե ուզ ցանկանում են կամ փորձ են անում հանդես գալ որպես պատասխանատու ուրեմն քաղաքական ուժ։ Կարծում եմ հանրապետական կուսակցությունը իր վերջին ծառայությունը ունի մատուցելու Հայաստանի Հանրապետության բնակիչներին այդ փոփոխությունները կատարելու տեսակետից։ Ի վերջո այս ամենի ֆոնին ինչպես եք պատկերացնում հանգուցալուծումը։ Հանգուցալուծումը ես ասեցի, հանրապետական կուսակցությունը պետք է քվեարկի Նիկոլ Փաշինյանի օգտին եւ բոլոր այն մանիպուլյացիաները, որ իբր դառնում է ինքը հանրապետական կուսակցության վարչապետ, հա, դա իրականությանը չի համապատասխանում, որովհետև այդ նույն հանրապետական կուսակցությունը բառացիորեն 1 ամիս առաջ, երբ որ չկար ժողովրդի ընդվզումը, թքած ուներ ժողովրդի կարծիքի վրա եւ հակառակ բոլոր այն պնդումների, որ Սերժ Սարգսյանը չպետք է երրորդ անգամ պետությունը ղեկավարի, իրենք ընտրեցին, բայց հիմա հենց այդ ժողովրդի ճնշման տակ եւ պարզ եմ ասում, եւ ժողովուրդը կարող է ճնշել։ Չպետք է Պուտինը ճնշի, չպետք է Թրամփը ճնշի, չպետք է Բրյուսելը ճնշի, այո, հենց ժողովուրդը պետք է ճնշի իշխանություններին եւ քաղաքական ուրեմն ուժերին, որպեսզի նրանք կատարեն նրանց պահանջները։ Սա հենց առավել ազնիվ, սա հենց առավել պատվավոր ճնշման գործիք չկա։ Այսինքն սա է հիմնական եւ դուք պետք է կատարեք ժողովրդի կամքը։ Այո, Նիկոլ Փաշինյանին պետք է ընտրեն վարչապետ։ Նիկոլ Փաշինյանին հնարավորություն տան այն ինչի մասին ես քիչ առաջ ասում էի, այդ դրա ուղղությամբ կատարի քայլեր, թե կաբինետը ինչպես կձևավորվի, դա էլ արդեն այլ հարց է, երկրորդ ուրեմն ինքը հստակ չնայած մեխանիզմ նշեց, դա կլինի համերաշխության, հա, կոնսուլտացիաների արդյունքում, բայց դա կլինի անցումային կառավարություն, որովհետև քաղաքական ճգնաժամի լուծման վերջը ավարտը կլինի ազատ եւ արդար ընտրությունների միջոցով նոր ազգային ժողովի ձևավորումը, որը կունենա միայն այդ դեպքում վստահությունը ժողովրդի կողմից, քաղաքացիների կողմից, այնուհետև արդեն նոր լեգիտիմ ազգային ժողովի արդեն ձևավորված ազգային ժողովի կողմից արդեն նոր կառավարության ձևավորումը, որի ծրագրերում ես ինչքան հասկանում եմ եւ վստահ եմ, որ այդպես է լինելու է, ծրագրերը ձևակերպվելու են քաղաքական բանավեճերի դիսկուսիաների արդյունքում, որի կարևոր երաշխիքներից մեկն է ոչ միայն ֆակտորիում, ոչ միայն ազատություն ռադիոկայանում, ոչ միայն սոցիալական կայքերում, հա, որին հղում են կատարում Տիկին Մարգարիտ Դեսյանը, այլև հանրային հեռուստաընկերությունում բանավեճ լինի։ Երբ որ դուք հանրային ուրեմն հեռուստատեսությամբ եւ հեռարձակողներում քաղաքակիրթ բանավեճ չեք տրամադրում, ապա արժանանում եք նաև այնպիսի գնահատականների, որից ուրեմն դժգոհում եք։ Իդեպ շատ կարևոր մի բան ասեմ, որ նման ծայրահեղական գնահատականները դա ոչ թե շարժման համակիրներն են, այլ իշխանության ընդդիմադիրների մի այլ հատված։ Այնպես չի, որ ով որ քննադատում է ուրեմն իշխանությանը, ապա անպայման շարժման համակիրներ են։ Սա էլ ուղղակի հանդիսանում է կեղծիք եւ աղավաղում պատկերի, եւ կարծում եմ, որ պետք է կարողանան ինքնատիրապետեն առողջ դատեն, պատասխանատու դատեն եւ իրենց գնահատականներում, իրենց մոտեցումներում լինեն ազնիվ եւ ոչ թե կեղծ եւ ոչ թե աղճատեն իրականությունը։ Շնորհակալ եմ։ Ես հիշեցնեմ, որ իմ զրուցակիցն էր իրավապաշտպան Արթուր Սաքունցը, շարունակեք հետևել Factor AM-ին։